բոլոր դևերի վրա, նաեւ բժշկելու հիւանդութիւնները։ Եւ ուղարկեց նրանց քարոզելու Աստուծոյ արքայութիւնը եւ բժշկելու ախտերով վարակուածներին։ Եւ ասաց նրանց. «Ճանապարհի համար ոչինչ մի վերցրէք, ոչ գաւազան եւ ոչ մախաղ, ոչ հաց եւ ոչ արծաթ դրամ։ Երկու հագուստ մի ունեցէք, որ տունն էլ մտնէք, այնտեղ գիշերեցէք եւ ապա այնտեղից գնացէք։ Եւ նրանք, որ ձեզ չեն ընդունի, որպէս վկայութիւն նրանց դէմ ձեր ոտքերի փոշին թօթափեցէք, երբ այդ քաղաքից դուրս ելնէք»։ Եւ նրանք ելան ու շրջում էին քաղաքներում ու գիւղերում, աւետարանում էին եւ բժշկում ամէն տեղ։ Հերովդէսը եւ Յիսուս։ Հերովդէս չորրորդապետը լսեց այս բոլոր գործերը եւ զարմանում էր ոմանց ասածի վրայ, թէ